Բարի օր, իմ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ կներկայացնեմ շատ համեղ, հեշտ պատրաստվող բիսկվիտի տեսակ։ Բիսկվիտի պատրաստման համար մեզ անհրաժեշտ են մի քանի պարզ բաղադրիչներ։ Մեզ անհրաժեշտ է ունենալ 250 գրամ ալյուր, 50 գրամ կակաո, 1 թեյի գդալ սոդա կամ փխրեցուցիչ, 200 գրամ թթվասեր կամ մածուն, 200 գրամ շաքարավազ և 3 ձու։ 4 բաղադրիչները, ալյուրը, կակաոն և սոդան, խառնում ենք և դնում ենք մի կողմ։ Վերցնում ենք ուրիշ տարա, նրա մեջ ավելացնում ենք ձուն և շաքարավազը և հարում ենք այնքան, մինչև կփրփրի։ Շաքարավազը լավ հարելուց հետո ավելացնում ենք ձեթը, այնուհետև թթվասերը կամ մածունը, ես վերցրել եմ մածուն, լավ հարում ենք, այնուհետև պետք է ավելացնենք 4 բաղադրիչները թացին։ Այնուհետև գդալ-գդալ ավելացնում ենք ալյուրի զանգվածը խմորին և խառնում ենք։ Լցնում ենք մեզ հարմար տապակի մեջ և տեղադրում ջառոց 100-ից 200 աստիճան տաքացված վիճակում, եփվում է մոտավորապես 20 րոպեին։ Արդեն պատրաստի թխված շերտի վրա պետք է լցնենք գլազուր, 3 ճաշի գդալ կակաո, 3 ճաշի գդալ շաքարավազ, 10 ճաշի գդալ ջուր և մի փոքր կարակ վերջում։ Ահա և վերջ, սիրելիներս, բիսկվիտը պատրաստ է, շատ համեղ, փափուկ, անզուգական համով բիսկվիտ, հեշտ և արագ պատրաստվող, փորձեք և վայելեք մեկ բաժակ թեյի կամ սուրճի հետ այս ցուրտ ամիսներին, վստահ եմ անպայման կհավանեք։ Եվ չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին և սեղմեք զանգակը, որպեսի բաժ չթողնեք ոչ մի համեղ բաղադրատոմս։ Բարի ախորժակ, ցտեսություն։